Ես Արեստակես Մարգարյանն եմ, աշխատում եմ Նիկողայոս Տիգրանյանի անվան թիվ 14 հատուկ դպրոցում, հայոց լեզվի և գրականության մասնագետ։ Սովորել եմ գյուղի դպրոցում մինչև 4 դասարան, դեպքը պատահելուց հետո, կորցնելով տեսողությունս, մի քանի տարի չեմ գնացել դպրոց։ Բուժման հարցերով ենք զբաղվել, Մոսկվա և այլն, բայց ոչ մի հաջողություն չենք ունեցել այդ առումով։ Այնուհետև եկել եմ դպրոց, այստեղ, մեր դպրոց, սովորել եմ բոլոր տարիներին երևի թե գերազանց, ավարտել եմ, ընդունվել եմ անմիջապես համալսարան, հենց նույն տարում համալսարանում էլ շատ հաջող սովորել, ավարտել եմ և որից հետո մի քանի տարի չաշխատելուց հետո նորից դպրոցում եմ աշխատանքի անցել ու աշխատում եմ մինչև օրս։ Դժվարություններ իհարկե եղել են բավական մի շատ, բայց երբեք ես կանգ չեմ առել ոչ մի դժվարության առաջ ու միշտ ձգտել եմ հաղթահարել այդ դժվարությունները։ Իհարկե, կողքիս եղել են մարդիկ, որոնք ամեն ինչ արել են, որ ես երբ չընկճվեմ, երբ չհուսահատվեմ, երբ հասնեմ այն նպատակներին, որոնց ձգտել եմ։ Ու հաջողությամբ հաղթահարել եմ բոլոր խոչընդոտները, հասել եմ իմ նպատակին, կյանքում երևի թե իմ տեղը գտել եմ և սիրում եմ իմ աշխատանքը, սիրով եմ կատարում այդ ամենը և ձգտում եմ անել ամեն ինչ, որպեսզի այն երեխաները, որոնք ունեն նույն ճակատագիրը, երբեք չհուսահատվեն և միշտ ձգտեն հասնելու կյանքում իրենց համապատասխան դիրքին և գտնեն իրենց տեղը։ Խորհուրդ եմ տալիս բոլոր երեխաներին և մեր դպրոցում սովորող և առհասարակ մշտապես ձգտել ամենաբարձրը, երբեք չհուսահատվել և բոլոր միջոցները, իհարկե, ընդունելի միջոցները գործ դնել, որպեսզի հասնեն իրենց նպատակին։